Լիտվայի իշխանությունները Եվրահանձնաժողովի հետ խորհրդակցելուց հետո արգելել են Ռուսաստանից Կալինինգրադի մարզ ապրանքների տարանցումը, հայտարարել է երկրի արտաքին գործերի նախարարը։ Հունիսի 17-ից հակառուսական պատժամիջոցների պատճառով որոշ ապրանքներ այլևս չեն կարող տեղափոխվել Լիտվայի տարածքով, ընդգծել է Գաբրիելյուս Լանդսբերգիսը։ Դմիտրի Պեսկովը նշել է, որ Վիլնյուսի որոշումն աննախադեպ է։ Մոսկվան հասկանում է, որ դա կապված է Եվրամիության պատժամիջոցների հետ, ինչն անօրինական է։ Իրավիճակն ավելի քան լուրջ է, որևէ միջոց կիրառելուց առաջ շատ խորևերլուծություն է հարկավոր, այն կիրականացվի առաջիկա օրերի ընթացքում, զգուշացրել է Կրեմլի խոսնակը։ Ստեղծված իրավիճակի ֆոնին Ռուսաստանում Լիտվայի գործերի ժամանակավոր հավատար մատար Վիրջինիա Ումբրասենը կանչվել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարություն։ Նրան բողոքի նոտա են հանձնել։ Եթե մոտ ապագայում բեռնափոխադրումը ամբողջությամբ չվերականգնվի, Ռուսաստանն իրեն իրավունք է վերապահում միջոցներ ձեռնարկել պաշտպանելու երկրի ազգային շահերը, ասված է գերատեսչության հայտարարության մեջ։ Նախնական գնահատականով արգելվել է Կալինինգրադի և ռուսական այլ շրջանների միջև ապրանքների 40-50% տեղափոխումը, մասնավորապես ցեմենտ, մետաղներ և շինարարական այլ ապրանքներ։ Կալինինգրադի մարզի ղեկավարը տեղեկացրել է, որ դիտարկվում է Բալթյան ծովում ազատ նավերը ուստ լուգա Բալտիսկ գիծ ուղարկելու հնարավորությունը տարածաշրջանի տնտեսական ակտիվությունն ապահովելու համար։ Ուկրաինայում ընթացող ռազմական գործողությունների 117-րդ օրն է, մինչ օրս Ուկրաինայի տարածքը լքել է ավելի քան 5 միլիոն մարդ, հայտարարել է Վոլոդիմիր Զելենսկին։ Նախագահն անդրադարձել է նաև Կիևի և Մոսկվայի երկխոսության վերսկսման հնարավորությանը։ Ռուսաստանի հետ բանակցություններ անցկացնելու համար մեզ անհրաժեշտ են անվտանգության երաշխիքներ։ Կարծում ենք, Իտալիան պետք է լինի երաշխավորների ցանկում, շնորհակալ ենք Ռոմին աջակցության համար, նշել է երկրի ղեկավարը, խնդրել շարունակել Կիևին ռազմական աջակցությունը։ Բանակցություններ վարելու Ուկրաինայի ոչը ոչ մի լավ բանի չի բերել, այսպես է մեկնաբանել Ռուսաստանի նախագահի խոսնակը Ուկրաինական պատվիրակության ղեկավար Դավիթ Արախամյայի հայտարարությունն այն մասին, որ Կիևը պատրաստ է վերսկսել բանակցային գործընթաց օգոստոսին, երբ Ուկրաինական զորքերն անցնեն հակահարձակման և ամրապնդեն իրենց դիրքերը ռազմաճակատում։ Պեսկովը նշել է նաև, որ Ուկրաինայում հատուկ ռազմական գործողությանը հապկ ուժերի ներգրավման հարցը Կրեմլը չի դիտարկում։ Հապկի զարգացումը Ռուսաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններից է, ռազմակերպությունը ոչ հեռավոր անցյալում ցուցադրել է իր արդյունավետությունն ու արդիականությունը, համոզմունք է հայտնել խոսնակը։ Սևերոդոնեցկի հարավարևելյան սահմանի մոտ գտնվող Մետելկինո բնակավայրն արդեն Ուկրաինայի զինված ուժերի վերահսկողության ներքո չէ, հայտարարել է Լուգանսկի շրջանային ռազմական վարչակազմի ղեկավար Սերգեյ Գայդայը։ Նրա խոսքով ռուսական կողմը շարունակում է տեղաշարժել պաշտպանական գծերը, գրոհել արդյունաբերական գոտին ու քաղաքի շրջակայքը։ Կատաղի մարտերը շարունակվում են։ Ավելի վաղ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել էր, որ Սևերոդոնեցկի համար ճակատամարտում որոշվում է Դոնբասի ճակատագիրը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։